Հոկտեմբերի 22-ից 28-ը Երևանում անց է կացվում «Ռեանիմանիա» անիմացիոն ֆիլմերի և պատկերապատման արվեստի միջազգային 15-րդ փառատոնը։ Տարին հոբելյանական է, քանի որ փառատոնն այս տարի նշում է հիմնադրման 15-րդ-ամյակը, հայկական անիմացիայի 85-ամյակը, հայկական կինոյի 100-ամյակը։ Ճիշտ է, մեր հյուրերը մի քիչ ուշացել են, բայց Անուշիկը սիրով կներկայացնի։ Սիրով, «Ռեանիմանիա» անիմացիոն ֆիլմերի և պատկերապատման արվեստի միջազգային փառատոնի համագործակցությունների և արտաքին կապերի համակարգող Աննա Սեթաղյան, Ֆրանսիայում բնակվող իրանցի ռեժիսոր, «Ռեանիմանիա» փառատոնի բացման ազդանշան ֆիլմի ռեժիսոր, Սեպիդեհ Ֆարսի ծագումով հայ, ֆրանսիացի անիմացիոն ռեժիսոր և նկարազարդող, «Ռեանիմանիա» փառատոնի բացման ազդանշան ֆիլմի գլխավոր անիմատոր Զավեն Նաջար և թարգմանիչ Շուշան Մելիք Ադամյան։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Ինչ էր եղել, ինչու ուշացաք։ Ոստիկանները ձեզ բռնել էին։ Ինչպես միշտ ճանապարհային խցանումների հետ կապված խնդիրներ։ Անդրադառնանք փառատոնին, հա, սա ինչ փառատոն է առհասարակ, առաջին անգամ է թե ոչ, որովհետև մենք անտեղյակ ենք եւ կուզենք փառատոնի մասին մանրամասներ իմանալ, նաեւ հանրության իհարկե ներկայացնել։ Այս տարի փառատոնը «Ռեանիմանիա» միջազգային անիմացիոն կինոփառատոնը կանցկացվի 15-րդ անգամ եւ նաեւ կնշանավորվի նրանով, որ այս տարի նաեւ նշում ենք հայկական անիմացիայի 85-ամյակը, անիմացիոն արվեստի եւ դրա հետ կապված ունենք շատ հետահայաց ցուցադրություններ, այսինքն 85-ամյա մեր ժառանգությունը կարող եք տեսնել ցուցադրությունների տեսքով։ Ինչեր էր այդտեղ ֆիլմը, մուլտեր, ֆիլմերն են, այո, սկզբից ներկայացումներն է հիմնական մեր անիմատորների, նրանց կյանքի եւ ստեղծագործության եւ բնականաբար նրանց ֆիլմերի, այո։ Մեր հյուրերը առաջին անգամ են Հայաստանում։ Այո, հյուրերը մեր առաջին անգամ են Հայաստանում եւ ֆիլմն էլ հենց ամենամեծ անիմացիոն անսի կինոփառատոնից հետո եկել է «Ռեանիմանիայում» իր կարևոր դերը կատարելու, քանի որ «Ռեանիմանիայի» բացման ֆիլմն էր։ Ֆիլմը ազդանշան, հա։ Ես կուզեմ իմանալ նախ ինչի մասին է գաղափարը ֆիլմի, նրանք ովքեր առիթ կունենան տեսնելու եւ ցուցադրության օրը գրված է այդ ֆիլմը երբ է ցուցադրվելու։ Հա, մեկ էլ ասեք, թե որ օրն է հստակ հենց այդ ֆիլմը ցուցադրվելու։ Ուրեմն ֆիլմը նախ բացման օրն է ցուցադրվել եւ այսօր ժամը 9-ին, այո, կլինի ցուցադրություն։ Իսկ դրանից առաջ քանի ֆիլմ է օրվա ընթացքում ցուցադրվում։ Ունենք մի քանի ծրագիր, մրցութային ծրագրերը տարբեր են, կարճամետրաժ ֆիլմեր, ավարտական ֆիլմեր, դրանք հիմնականում էլի կարճամետրաժներ են, բայց ավարտական աշխատանքներ ուսանողների եւ իհարկե մեծ կարևորագույն լիամետրաժ ֆիլմերի մրցույթը ու 15-րդ անգամ արդեն «Ռեանիմանիան» լավագույն համաշխարհային անիմացիոն ֆիլմերը հայ հանդիսատեսին հասանելի է դարձնում։ Մերոնք մասնակցություն ունեն, այսինքն փառատոնի մրցույթային լիամետրաժում չունենք հայկական ֆիլմ, սակայն կարճամետրաժ ծրագրերում այո ունենք հայկական ֆիլմեր։ Այս պահին կդժվարանամ ասել, սակայն կարող եմ ասել օրինակ թե քանի ֆիլմ է այս պահին հավակնում դառնալ հետագայում մասնակից։ Ասենք քանի րոպե մաքսիմումը, հա, կարճամետրաժում։ Կարճամետրաժում մաքսիմումը մինչև 30 րոպեն է։ Մինչև 30 րոպե։ Լավ, ամեն ինչից խոսեցինք, որտեղ կարող են մարդիկ գալ եւ նայել։ Ֆիլմերի ցուցադրությունները հիմնականում տեղի ունենում Կինոյի տանը, Վարդանանց 18 հասցեում գտնվող, եւ նաեւ ցուցադրություններ ունենք Թումո կենտրոնում, Թումոյում հատկապես հետահայաց ցուցադրություններն են հասանելի, քանի որ այնտեղ նաեւ մանկական ծրագիր հնարավոր է նաեւ մինչեւ 18 տարեկաններին որպես հանդիսատես ունենալ, իսկ մնացած անիմացիաները դրանք 18+ են, որտեղ թեմաները իրականում շատ կարևոր եւ ցավոտ հարցերի կարող են անդրադառնալ եւ նկարագրել, դրա համար մինչեւ 18 տարեկանների մուտքը այսպես չի խրախուսվում։ Չի խրախուսվում։ Քանիսն է ասացիք, որ արդեն կարող է մասնակցել մրցույթին։ Այո, հենց այս պահին ուրեմն «Ռեանիմանիայում» տեղի ունենում համարտադրության հարթակ, ունենք մոտ 20 պրոդյուսերներ,
մեծ մասը Ֆրանսիայից, որ այս պահին եկել են համարտադրության հարթակի մասնակցելու եւ 10-ից ավելի ծրագրեր այս պահին դիմել են եւ անցնում են հետաքրքիր մի աշխատանքային փուլ, որից հետո դրանցից որոշները կընտրվեն եւ կունենան համարտադրող Ֆրանսիայից ու կարողանան նաեւ կարևոր ֆոնդերի դիմել եւ այդ ներդրումների շնորհիվ այդ իրենց կարճամետրաժ ֆիլմի նախագիծը իրականություն դարձնեն, որը կդառնա արդեն միջազգային նախագիծ եւ բոլոր այլ տեսակի փառատոներում ավելի ընդունելի։ Ընտրվելու։ Չէ, մի քանիսը։ Մի քանիսը։ Այո, կախված է իրականում պրոդյուսերների նախընտրություններից։ Նկատի ունեմ անվանակարգեր կան ընտրություններ։ Չէ, անվանակարգեր չկան։ Դրանք ավելի շատ, այսպես ասեմ, բիզնես նախընտրություններ են, նայած թե պրոդյուսերները ինչ տեսակ ֆիլմ կնախընտրեն։ Եկեք խոսենք ազդանշան ֆիլմից, նախ ինքը կարճամետրաժ է թե լիամետրաժ է, եւ նաեւ խոսենք ֆիլմից, ինչ է իրենից ներկայացնում, խոսենք ռեժիսորի հետ, ու նաեւ հասկանանք թե ինչպես է ստացվել, որ ռեժիսորը ծագումով հայ է։ Չէ, ռեժիսորը ծագումով հայ չէ, իսկ թվում է ուղղակի ծագումով հայ է մեր դիզայները, անիմատորը գլխավոր։ Գլխավոր անիմատորը։ Այո, Զավեր Նաջարը ծագումով հայ է, իսկ Սամիդե Ֆարսին իրանցի բարձիկ։ Ռեժիսորն է։ Այո։ Ահա, հիմա անդրադառնանք ազդանշանին, ես ենթադրում եմ, որ պիտի չգիտեմ, պատերազմի մասին լինի, հա։ Փաստորեն ճիշտ էի զգում։ Ինչ է ուզում ասել կամ տեղ հասնել հանրությանը ֆիլմը։ Bonjour. Tout d'abord, La Sirène est un film qui parle d'une guerre, d'un conflit du passé. Au moment où on a commencé, du point de vue d'un adolescent, d'un garçon de 14-15 ans, Omid qui veut dire espoir en persan, et c'est comment en fait résister en tant qu'adolescent, une jeune personne en temps de guerre, sans prendre les armes, sans se battre avec une arme, comment faire autrement pour résister à la guerre. Ֆիլմը, ազդանշան ֆիլմը վերաբերում է պատերազմին, որը տեղի ունեցել անցյալում եւ մի դերասի աչքերով է ցույց տրվում 14-15 տարեկան դերահաս է անունը Հոմիդ եւ պետք է ասել որ Համիդ պարսկերեն նշանակում է հույս։ Համիդը պատերազմին է առերեսվում, սակայն նա դիմադրողականություն դիմադրում այլ կերպ է ցույց տալիս, ոչ թե զենքն է ձեռքին վերցնում, այլ դիմադրություն է ցուցաբերում։ Ինչ կերպ այդ որն է առանձնահատկությունը դիմադրության։ Alors il y a pas d'armes, mais c'est comment qu'il manifeste la résistance. Il y a plein de façons de résister. Il y a comment aider les autres. On lui donne une mission. Il rencontre beaucoup de personnages très insolites et différentes dans la ville de Obodon, qui est au sud de l'Iran. C'est une ville qui a été assiégée par les Irakiens au moment de la guerre. C'est le début de la guerre en 1980. C'est une histoire vraie. Le siège, je veux dire, de Obodon. Et il trouve différents moyens, en fait, d'aider les autres, et de les aider à s'en aller, en fait, mais à sa façon, sans se battre avec une arme. Դիմադրել տարբեր ձևեր կան եւ ինչ է անում Համիդը նա նախիվարը հասկանանք որ սա իրական պատմության վրա է հիմնված Իրաքի կողմից բլոկադա էր le nom de ville c'est Abadan քաղաքի եւ սա տեղի ունենում 80-ականներին ուրեմն երբ որ այդ տղան բլոկադայի մեջ էր գտնվում նա փորձում էր օգնել այլ մարդկանց հանդիպել այլ մարդկանց դիմադրողականության տարբեր ձևեր ցուցաբերել բայց առանց զենքը ձեռքին վերցնելու Et parmi les personnages qu'il rencontre, il y a 2 prêtres arméniens, parce qu'il y avait une communauté, il y a toujours une communauté importante d'Arméniens à Obodon. Et ça faisait partie aussi des choses que l'on voulait montrer avec Javad Javaheri, le scénariste. Quand on a commencé le projet, avant même de rencontrer Zaven, ça c'était le hasard et le destin après, mais de parler de la complexité de la société iranienne, de ce côté cosmopolite de la ville de Obodon et aussi de la communauté arménienne et de tous ces gens qui vivaient en paix ensemble. Եվ նաև շատ կարևոր է նշել, որ նա հանդիպում է երկու հայ հոգևորականի Եվ այս երկու հայ հոգևորականները նույնպես այն մարդկանց շրջանում են թվում են, որոնք բլոկադայի մեջ են գտնվում։ Սա ինչպես նաև սցենարիստը Ջավադը խոսում է դրա մասին, որ շատ կարևոր է ցույց տալ, որ իրանյան հասարակությունը, պարսկական հասարակությունը իրենց ներկայացնում է կոսմոպոլիտ մի հասարակություն, այսինքն տարատեսակ շեշտեր կան եւ ինչպես է այդ ամենը ընդգրկվում, ինչպես է այդ ամենը երևում բլոկադայում, ինչպես է համատեքստային դառնում։
Et, je peux dire que ce que je constate aujourd'hui, c'est qu'au bout de tant d'années de fabrication du film et de tant d'années après cette guerre, aujourd'hui encore, je peux dire qu'on a beaucoup à apprendre à comment vivre en paix ensemble, tous. Պիտի նշեմ, որ այդ պատմական անցքից, այդ պատերազմից բավական մեծ ժամանակ է անցել։ Բայց նայելով այսօր այս արդի իրավիճակին կարող ենք փաստել, որ դեռ շատ բան ունենք սովորելու այդ ֆիլմից, նրանից թե մարդիկ ինչպես են իրենց պահում եւ ինչպես մենք կարող ենք բոլորս միասին համերաշխ ապրել, որպեսզի խաղաղություն լինի։ Դա Աստված է։ Մեզ համոզեցիք, ասացին համոզեցին։ Avec la paix, Այո. vous avez bien convaincu. Ես գլխավոր անիմատոր, չէ, կուզեի հարցս ուղղել։ Je voudrais bien poser la question aux animateurs. Առասարակ սա ցավոտ թեմա է յուրաքանչյուրի համար, անկախ նրանից դու դիտողն ես այդ ֆիլմի, թե աշխատողը, բոլորս հասկանում ենք, որ պատերազմի թեման ամենագլխավորներից ու ամենացավոտը։ Ես կուզեմ ինքը իր խոսի իր, չգիտեմ, վերաբերմունքի մասին ֆիլմի եւ անիմացիոն տարբերակով այդ ամեն ինչը փոխանցելու։ Արդյոք դա ավելի տպավորիչ է լինում հանրության վրա, երբ մենք մի քիչ այլ լեզվով ենք փորձում այդ մասին խոսել։ Parce que c'est une autre langue, notre langage. En fait, forcément, moi, c'est un sujet qui me touche aussi particulièrement parce que dans ma famille, qui sont des Arméniens d'Alep et du Liban, on a toutes ces histoires dramatiques dans notre histoire familiale. Donc quand j'ai rencontré Javad et Sepideh, ça m'a touché profondément personnellement. Et c'est ce qui m'a donné l'envie et la force de faire les dessins et de créer le style pour le film. Et c'est sûr que c'est une grosse responsabilité et moi je voulais recréer déjà une ville qui a complètement changé maintenant. Donc pour nous c'était se plonger dans des archives, etc. Donc ça c'était une première étape. Et l'autre étape c'était bien plus importante encore, c'est créer les personnages. Et là on s'est à la fois plongé dans la réalité d'Arbanan. Et aussi, moi, je me suis beaucoup inspiré justement de gens de ma famille. Et c'est là où on s'est rencontrés, c'était vraiment important. C'est cette complicité qu'on avait sur ces personnes. Et c'est comme si on les connaissait, quoi. On les connaissait déjà, quoi. Իհարկե ճիշտ է, որ պատերազմի թեման շատ կարևոր է, այդ առումով որ շատ զգայուն է քեզ դարձնում եւ ես տեք ինքս առնչվել եմ այդ թեմային, որովհետև իմ ընտանիքում այդ թեման կա, Հալեպից, Լիբանանից, ընտանիքում մարդիկ կան եւ ինքս շատ զգայուն եմ այդ թեմայի նկատմամբ, կարող եմ ասել, որ երկու փուլով է եղել, առաջին փուլը եղել է, երբ որ ես սկսել եմ վերականգնել մի քաղաք, որը այժմ գոյություն չունի, ավելի ճիշտ այդ կերպ գոյություն չունի, եւ ես պիտի կարողանայի անիմացիոն կերպով դա ցուցադրել այնպես, ինչպես այն կար այն ժամանակ, եւ այդ իսկ պատճառով, երբ որ հանդիպեցի Սեպիդեին, Ջահադին, մենք սկսեցինք խոսել, ես հասկացա, որ նմանատիպ եզրեր ունենք համագործակցության համար, միմյանց լավ հասկանում ենք ու սկսեցի նաև արխիվներից օգտվել, սա երկրորդ փուլն էր, որովհետև արխիվներից օգտվելը թույլ էր տալիս կապեր գտնել, վերաստեղծել եւ ավելի այնպես անել, որ մարդ կարողանա այդ իրականության մեջ խորասուզվի եւ դա կարողանալ պատկերել անիմացիոն տեսքով։ Մի քիչ եթե բացենք, հա, որովհետև ես կուզեմ, որ հատկապես եթե խոսքը վերաբերում է պատերազմին, հանրությունը ակտիվ լինի այս փառատոների ընթացքում ֆիլմերի ցուցադրություններին։ Չնայած մտածած է երիտասարդներին ստի մուտքն արկելում է, բայց իրենք մինչև 18 տարեկան։ Դե 18-ից հետո արդեն ինչ երիտասարդ։ Հա։ Իսկ թվում է եթե խոսքը պատերազմի մասին է, 14-ից կարելի է արդեն թողնել, որովհետև դրա մեջ ապրում են այդ մարդիկ։ Ցավոք, հա, ու այսօր էլ իրադարձությունները պատերազմական այնքան ակտիվ են Հայաստանում, որ պետք է ճիշտ գնահատական տալ երևի ստեղծված իրավիճակում, որովհետև հատկապես երիտասարդության գնահատականը այդ ամեն ինչին կարող է որոշիչ լինել։ Մենք ուղղակի այնքան ենք արդեն անցել, սովորել ենք արդեն այդ իրադարձություններին։ Ֆիլմը, չգիտեմ, գաղափարը, հա, եթե կարելի է 1-2 նախադասությամբ ներկայացնել, ինչ է ուզում տեղ հասցնել, ինչ անել։ Ուղղակի կերպը գտնել պայքարելու, որովհետև հա հասկանում եմ, որ ամեն մեկը կարող է տարբեր կերպով պայքարել։ Սա այսպես ասած հանրությանն է ուղղված ասելիքը, թե ավելի բարձր հարթակում գտնված մարդկանց։ Le film s'adresse à tout le monde. En fait, c'est un film où il y a des événements graves, mais aussi de l'humour, de la romance, il y a de l'espoir, il y a beaucoup de choses. On a vraiment tenu à la fois dans les visuels avec Zaven et aussi dans le scénario avec Javad, de changer le ton, de ne pas, c'est pas un film monocorde.
Պիտի ասեմ, որ իրականում ֆիլմը բոլորին է վերաբերում, որովհետև չի կարելի ասել, որ ֆիլմը միայն պատերազմի մասին է, այնտեղ կա եւ հումոր, եւ ռոմանտիկ գծեր կան, եւ տարբեր բաներ, հույս կա այնտեղ, եւ իրականում վիզուալ մասին եթե խոսենք, Զավենի ձեռքերով եւ եթե խոսենք սցենարի մասին, Ջահադի, նրանք երկուսով կարողացել են դա այդպես փոխանցել, որպեսզի բոլորի համար լինի, հանրության համար լինի, որպես այդպեսին։ Et en fait, le message, l'idée principale du film en une phrase, c'est comment, dans une situation extrêmement grave, un contexte grave, comment garder l'espoir et comment tout faire pour arriver à son rêve. C'est ça que fait Omid. Եթե գլխավոր մտքին ուղերձին մեկ բառով անդրադառնամ, մեկ նախադասությամբ, պիտի ասեմ, որ հիմնական միտքը կայանում է նրանում, թե դժվարին իրավիճակում ինչպես չկորցնել հույսը եւ ինչպես կարողանալ որևէ բան անել հույսը չկորցնելով առաջ գնալով։ Ինչքան էր տևում ֆիլմը։ Et la durée du film, c'est 100 minutes, 100 une heure et demie. Ժամ ու կես։ Ժամկետ։ Ամբողջությամբ անիմացիա է։ C'est animation entière, ouais. Entièrement. Իսկ ֆիլմը իհարկե փառատոների մասնակցում է, ուզում հասկանամ, ֆիլմը կինոթատրոններում ցուցադրվելու է, որպեսզի ավելի massական լայն տարածում ստանա։ Est-ce qu'on aura cette possibilité pour être plus là pour le public? J'espère. Oui, J'espère que ça va sortir. J'ai fait l'expérience de le montrer à des adolescents en Allemagne, en France et en Belgique. Et les enfants, les jeunes, les ados, 12, 14, 16 ans, ils réagissent très très bien au film, au message du film. Ils sont très émus, ils posent des questions. C'est assez impressionnant. Même plus que les adultes, ils sont très, très impliqués dans le film quand ils le voient. Հույս ունեմ, որ հնարավոր կլինի այդ ցուցադրությունն ունենալ, ես իրականում այսպեսի փորձ ունեմ, ցուցադրել եմ ֆիլմը դերահասներին 12, 13, 14, 16 տարեկան դերասներին, տարբեր տարիքի, Ֆրանսիայում, Բելգիայում եւ Գերմանիայում եւ շատ դրական արձագանք եմ ստացել, այսինքն նրանք բոլորը դեք շատ հուզված էին, հարցեր էին տալիս, իրենց դա կարեւոր էր, կարող եմ ասել նույնիսկ մեծահասակներից ավելի լավ են արձագանքում այդ առումով։ Ավաղ, բայց ասում եմ միշտ է այդպես։ Malheureusement, c'est toujours comme ça qu'on réagit mieux que Ֆիլմը բացում է փառատոնը, ազգանշան ֆիլմը, այսինքն մեկնարկում է փառատոնը, քանի ֆիլմ է լինելու փառատոնի ընթացքում, տևում է մինչև ամսի 28-ը, ես ինչպես հասկացա, չէ՞։ Եվ առհասարակ թեմաները, կասեք, ինչ թեմաներով են ֆիլմերը լինելու։ Ֆիլմերը դրանք կոնկրետ թեմաներով այսպես առանձնացնել դժվար է, բայց պիտի ասեմ, որ բոլորը անդրադառնում են ինչ որ կարևոր պատմական իրադարձության, քաղաքական պատերազմ, քաղաքացիական պատերազմներ, պատերազմ որպես այդպիսին պատերազմն է ինչպես հա, որովհետև ինչպես գիտեք, մենք այդ իրականության մեջ ենք ապրում ամբողջ աշխարհում, արդեն տարիներ շարունակ տարբեր տեսակի պատերազմներով ենք անցնում եւ գունեղ այսպես ներկապնակը անիմացիայի այդ ամենացավոտ թեմաներին է անդրադառնում եւ երևի ամենաազդեցիկ ձևով ես կուզեի մի բան ասել, որ շատերը, ովքեր ներկա էին բացման արարողությանը եւ բացման ֆիլմը դիտեցին, մի շատ կարեւոր միտք արտահայտեցին, այսինքն սա առաջին անգամ մենք անիմացիային այլ աչքերով ենք նայում, այսինքն մինչեւ այս նաեւ ռեանիմանիայի հետ կապված այսպես կար պատկերացում, որ դա ավելի շատ մանկական ֆիլմեր են, ինչ որ մուլտիկներ այսպես ասած, բայց փաստորեն լուրջ իսկապես խաղարկային լիամետրաժ նաեւ վավերագրական ֆիլմեր են ներկայացվում շատ կարեւոր թեմաներով, որոնք շատ այսպես նշանակալի ազդեցություն ունեն նաեւ մշակութային քաղաքականության տեսանկյունից։ Այսինքն մենք էլ եթե հիշենք այս պահին հենց թեկուզ հայկական Ավրորա վավերագրական անիմացիոն ֆիլմը ինքն էլ կարևոր մեզ համար կարևորագույն թեմաներից մեկին է անդրադառնում եւ հասնում է հանդիսատեսին հասցնում է այն ուղերձը, որը որ մենք ունենք աշխարհին։ Քանի որ ժամանակը շատ սահմանափակ է, եւս մի հարց կուզեմ տալ, նրանք ովքեր մասնակցություն ունեն, ասացիք մեր կողմից ակտիվ մասնակցություն կա որակյալ առումով, հա, եթե որակը կարենանք գնահատել, ինչ սանդղակի վրա է։ Տեսեք, մի մասը արդեն իսկ նախագիծը ունի, պատրաստի եւ սա իրենց համար հարթակ է արդեն ներկայացնելու եւ առաջ տանելու։ Մյուս մասը սկսում է սովորել ինչպես կարելի է ներկայացնել ճիշտ ձևով, որպեսզի հետաքրքիր լինես արդեն պրոդյուսերների համար։ Այսինքն ամեն մասնագետ իր համար այսպես աշխատանքային մի փուլում է գտնվում, իր համար մի կարևոր
հանգրվանի է հասնում եւ այո, մեկի ձեռքբերումը կլինի կոնկրետ ֆիլմի արդեն նախագծի նկարահանումը, ֆիլմի ստեղծումը, մյուսի համար եւս մեկ աստիճանով մոտենալը այդ նախագծի իրականացմանը, այսպես ասեմ։ Բոլոր ֆիլմերը կարելի է կինոյի տանը տեսնել։ Այո, կինոյի տանը։ Ցավոք ժամանակը սահմանափակ է, հատկապես երբ կա թարգմանության կարիք, երկու կամ ավելի շուտ է սպառվում եւ ավաղ մենք չենք կարող ավելի երկար զրուցել, որովհետեւ թեման այնպեսին է, որ կարելի է անվերջ քննարկել։ Բայց մենք ուրախ ենք ձեզ տեսնել Հայաստանում եւ տա Աստված, որ իսկապես մշակութային են հարցակումը, որ կա այս պատերազմի եւ առասարակ աշխարհում տեղ ունեցող վատ իրադարձության հանդեպ, որովհետեւ արվեստը գալիս է իր լեզվով խոսելու, ամեն մեկը իր հերթին երևի իր աշխատանքի արդյունքում կբերի հանրությանը այն մտքին, որ ձևը գտնեն չպատերազմելու, սիրելու իրար ու արետ չունենալու, այո, ուղղակի տեսնել երեխաների մահ ու այն համատարած քաոսը, որ մենք ունենք այսօր, ցավոք։ Ձեզ հաջողություն ենք մաղթում, շնորհակալ ենք, որ հյուրընկալվեցիք մեզ։ Մենք էլ շնորհակալ ենք հյուրընկալության համար։ Սիրով։